Որտեղ մեր այդ կապը մեր երեխաների մոտ այդ ամեն ինչը շատ հաճախ այդ ինֆորմացիան այդ ընկալումները ենք ստանում են այլ միջավայրից, իսկ այդ միջավայրերը հələ չեն տալիս ճիշտ ազդեցություն։ Հայկական հերոստարիքներն է ածվել։ Արդյոք իրենք ստանում են ձեր աշակերտների համար նպաստով զարգացման ճիշտ վարտասովորման համար։ Դերևս չեն ստանում։ Մենք օգնենք, դերեկանանենք, մենք շուտով հայեցակարգը այդպես որոշակի նաև օտեցումները կլիցենք, ցես առաջարկենք քննարկման։ Առաջարկում ենք հոկտեմբերից սկսած տարբեր մասնագիտությունների տեղ նաև արտաժամյա բաներ օգտագործելու հնարավորությունները հրավիրենք, ստեղծեք լավ միջավայր, նպաստող միջավայր։ Կար է երևույթը, եւ ինքը այնքան էր փորացել, որ այսօր մենք ստիպված հարթանում ենք այսօր Հայաստանի կառավարությունը ստիպված նաև օրենքներ է քննարկում հանցավոր փոխներության հետ կապված, հանցավոր տարի կապերի հետ կապված, այսինքն այս տեսանկյունից ես գործողություններ եմ որոնք արդեն Տելեկոմից դպրոցներ պիտի կապ ունենան։ Բայց մարդու կայացումը դերևորվում ծեր միջավայրում, դպրոցական միջավայրում։ Այսօր մարդու իրավունքների պաշտպանի, Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի զեկույցում տեղ կտած որոշակի թվեր ըստ մտահոգիչը, որ Հայաստանը բուլինգի առումով, դպրոցականների շրջանում բուլինգի առումով շատ բարձր թվեր ունի։ Դժվար դաստիարակող աշակերտների հետ անհատական աշխատանքներ կազմակերպելով նրանց դաստիարակել միջավայրում պատշաճ հանդես գալու համար։ Խոցելի խմբի երեխաների սոցիալապես անապահով թափարելու մուրացիկության հակումներ ունեցող աշակերտների համար կազմակերպել օգնություններ գրքերի համար նախատեսված գումարները զիջելու տարբերակով։ Աշակերտների հետ տանել ամենօրյա հարցազրույցներ պարզելու, թե ընտանիքներում հաշտ են, թե ոչ։ Ընտանիքում բռնություն առկա է, թե ոչ։ Եթե կպարզվեն նման դեպքեր, ապա հանդիպումների և զրույցների միջոցով համապատասխան աշխատանքներ տանել տվյալ աշակերտի և ծնողի հետ։